Այս մարդիկ կարողանում են դուրս գալ գիտակցության սահմանների սկանդելով չերևացող բոլոր պատերը և պատրելով անտեսանելի դիմակները։ Սա ամենաիրական հեռուստաշոուն է, երբ ներկայից անցյալ ու ապագա տեղափոխվելով, գործի դնելով միմիայն 6-րդ զգայարանը նրանք բացահայտում են իրենց համար անհայտ մարդուն առանց նրան տեսնելու և լսելու։ Մեզ ծանոթ իրականության մեջ փորձագետները պետք է անեն ամենաանիրականը, որպեսզի մերկացնեն ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով հաղորդման ընթացքում հետևելու է նրանց գաղտնի սենյակից։ Նրանք սուպերմարդիկ են, իսկ գաղտնի հյուրը հայտնի։ Բնատոր շնորհով օժտված մարդիկ մարդու էներգետիկ դաշտում, այդ թվում նաև աուրայում կարողանում են կարդալ ցանկացած ինֆորմացիա։ Եթե էքստրասենսը վստահում է իր ինտուիցիային, ապա ենթագիտակցությունից գիտակցություն ինֆորմացիան կարող է գնալ ներդաշնակ, առանց կորուստների, հակառակ դեպքում ինֆորմացիան թերի է։ Ողջույն, այսօր կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարանը։ Սուիթ Բոյի արտաքին ունեցող այս երիտասարդը երկու անգամ դառնալով Եվրոպայի չեմպիոն լատինաամերիկյան և եվրոպական պարաձևում շուրջ 6 տարի իր տեղը չզիջեց ոչ ոքի։ Նա իր առաջին աշխատավարձով գնեց հուշանվեր իր բարի ուսուցչուհուն։ Մի կողմ թողնելով իր մոդելային կարիերան, նա իրեն փորձեց որպես դերասան և սկսեց նկարահանվել սերիալներում։ Մեր այսօրվա գաղտնի հյուրն է դերասան, մոդել և սպորտային պարերի Եվրոպայի չեմպիոն Մովսես Երեմյանը։ Բարի երեկո, Մովսես։ Բարի երեկո։ Բազմաթիվ տաղանդներով եք օժտված, այդքան ուշ կարողություն որտեղից ձեզ, գուցե դիմել եք էքստրասենսների։ Ճիշտ ասած, երբեք չեմ օգտվել էքստրասենսներից առայությունից, երևի իծանեք այդ ուժը մեջ, չգիտեմ։ Իսկ հավատում եք։ Տեսնելով ձեր հաղորդումը փոխվել է մոտս ամեն ինչ, կապված իրանց հետ, երևի սկսել եմ հավատալ մի քիչ։ Գաղտնիքներ ունեք։ Դա չեմ կարծում, որ կա մի մարդ, որ չունի գաղտնիքներ։ Իսկ եթե բացահայտվի։ Չեմ վախում, որ կբացահայտվի։ Ում հետ եք եկել։ Եկել եմ ընկերներիս հետ։ Կներկացնեք։ Սուրեն Փարալևանյան, վաղուց եմ ճանաչում, իմ շատ մոտիկ ընկերն է, և Վահագ Մարտիրոսյան, նույնպես մոտիկ ընկերներս են։ Նրանք ձեզ լավ են ճանաչում։ Այո։ Այն նրանցից գաղտնիք ունեք։ Բոլորից գաղտնիք ունեմ։ Պիտի ձեզ տեղեկացնեմ, որ եթե հաղորդման ընթացքում բարձրացվի մի թեմա կամ օրինակ ինչ-որ գաղտնիք սկսեն բացահայտել, ապա դուք կարող եք դադարեցնել այն, սակայն ընդամենը մեկ անգամ օգտագործելով ստոպ բառը։ Հասկացա։ Այս պահին առաջարկում եմ միասին ծանոթանալ մեր փորձագետների հետ։ Անի Գրիգորյան, պայծառատես, նա իր էքստրասենսոր կարողությունները բացահայտել է դեռ մանկուց, Անին հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հոգիների հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Անի Մաջնունյան, հիրոմանտ, նարեկաբույժ, չկա այնպիսի մի ձեռք, որը չկարողանա կարդալ Անին։ Նրա կարծիքով մարդու ձեռքի ափը բացված գիրք է հիրոմանտի առաջ։ Գաբրիել, սև և սպիտակ մոգ, նա գուշակում է տարրոք հարտերով, իսկ հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան, և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակը, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրը ինքն իրեն չի ճանաչել։ Կարեն Ափոյան, պայծառատես բուսաբույժ, նա կարողանում է զրուցել ջրի հետ, կարդալ սուրճի մրուրով և զգալ մարդկային էներգիան հինավուրց գանգի օգնությամբ։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան հեռուստաշոուն, ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում։
Նրանք չեն տեսնում եւ չեն լսում միմյանց, որովհետեւ նրանց ականջներում հնչում է դասական երաժշտություն, եւ որ ամենակարևորն է նրանք պատկերացում անգամ չունեն, թե ով կարող է լինել գախնի սենյակում, եւ այսպես 5 յուրահատուկ արտասովոր, կարելի ասել սուպեր ունակությունների տերմարդիկ, ովքեր ընտրվել են մի քանի տասնյակ տեխնատուներից, այսօր այստեղ մերկացնելու են ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով գտնվում է գախնի սենյակում։ Առաջին փուլի համար փորձագետներից յուրաքանչյուրը պետք է կարողանա բացահայտել մեր հյուրի սեռական պատկանելությունը, արտաքին տվյալները, աչքերի եւ մազերի գույնը, հասակը, տարիքը, խալերը եւ դաջվածքները, եթե դրանք առկա են։ Առաջին փուլի համար փորձագետները նախապես գախնի հյուրից խնդրել են որևէ անձնական իր կամ կկատարեն գործողություն։ Եվ այսպես, բոլորին խնդրում եմ դնել ականջակալները, բացի Անից։ Վագուր, ջանը, սկսավապե։ Սա մոսայի մոսկ ընտրը։ Ինչպես միշտ հյուրից խնդրել եմ թխված կապլիկ։ Հյուրը երիտասարդ տղա է, 22-ից 26 տարեկան։ Ոհ, 22 տարեկան է։ Մուկ մազեր։ Մազերից գույնը, ճիշտ ասած, մուկ։ Իմը մուկ չի։ Ես գիտեի մուկը։ Աչքերը մեծ են ու մի աչքը ոնց որ ինքը անընդհատ սենց փագում է, այնպիսի դպավորություն է, թե աչքի հետ խնդիր ունի, բայց ոչ մի խնդիր չունի, այդ ոնց որ ժեստիկա է, հա, իրա մեջ։ Հասակը 165-ից մոտ 176 185 կլինի մոսոն։ 187 սանտիմետր։ Շատ հաջելի երիտասարդ։ Մանրամասները կխոսեմ երկրորդ փուլի ընթացքում։ Անի, այս անգամ դուք ոչինչ չասացիք կոնֆետի քաղցրավենիքի մասին, այն ձեզ դուր է եկել։ Պեչենի մնա դու մատ գիտեք ինչ պեչենի եմ վերել։ Դա սուր դարչինի համար, նման ինչ կասի այդ պեչենի։ Չեմ ուզում հյուրին վիրավորեմ, բայց բնավ դուրը չի եկել։ Գաբրիել։ Օ՜, իտակ։ Ուհ, իտակ քիչ դենք։ Ես մեր գախտնի սենյակում գտնվող հյուրից ուզել էի անձնական իր։ Հայբաժին հասավ, յա, թա դրամապանակ։ Բայց վերջը ինքը բան չի պահում, դրա համար բանակ չի պահում իր համար։ Դե կարող եմ երկու անգամ պահածել։ Երկու անգամ գծած եմ։ Տերը։ Դրամապանակի համար թե ճիշտ է։ 170-ից 173 սանտիմետր բոյա։ Ինձանից բոյով։ 187 սանտիմետր։ Ինձանից բոյով է։ Հա, բայց ի՞նչ։ Դարիքան։ Կազմված կա նիհար, քիչսենց ավելի ժիլիստի տարբերակ, ա մազերը։ Տապոտա։ Իմ համար անհասկանալի է, բայց ես ցտում եմ, որ երիտ մուկ սև չէ ասի, ցես մոտիկ է։ Մկոտ։ Հա, կաշտա։ Շատ են, բայց մուկ շատ են։ Լավ կաշտանագույն։ Մեծ աչքերով։ Չէ։ Նա ոչ չէ։ Չէ, ի՞նչն է մեծ աչքերով ցենց։ Միլավիդնի ցես դեմք ունի։ Ի՞նչ դեմք ունի։ Սլաշավինկի։ Քաղցրուկ։ Քաղցրուկ։ Մրուտ էլի։ Օրիորդ է հետ երկը չես խառնի։ Դրամապանակը դատարկ էր, թե դուք հասցրիք դատարկել։ Ես մի բան ասեմ, քանի որ դրամապանակը գնալու է մեր հյուրի մոտ, իսկ դատարկ դրամապանակը ընդհանրապես կախարդին չէ տալ, ես պրոցի ուրիշ բան անեմ, և դրամապանակի մեջ իր համար կա մի հատ հաճելի անակնկալ։ Կլինի ես ուրի ես եմ։ Դու ես։ Փուլի ավարտին ես անպայման կհանձնեմ։ Դրամապանակը տիրոջը։ Եթե քրքիր են չլինելու։ Մեջ ինչ կա, կիսվում են։ Կարեն։ Առաջին փուլի համար ես գախնի ուրից խնդրել եմ որևէ անձնական իր, և դա գոտին է ինձ բաժին հասել, ես ունեմ արդեն տվյալներ, տվյալ անձի նկարագիրը, կանացի էներգետիկա է գալիս։ Տարիքը մոտ 24-ից 27 տարեկան։ Տարիքը քանի տարեկան է։ 22։ Իմ տարիքի է։ Դու քանի տարեկան։ 25։ Հասակը 170-175։ Ոչ մեկ ճիշտ չի գուշակեց հարցակես առայժմ։ Մուկ մազեր, շականագագույն աչքեր։ Քաշը մոտ 65-ից 68 կիլոգրամ։ Ոչ։ Այդ 85 կիլոգրամ քաշես։ Անի։ Մեր հյուրը տղամարդ է։ Բարետես, բացահասակ, այդքան բան։ Գույն աչքերի, քաշը, գուցե։ Ոչինչ բան չեմ ըզգում։ Կարող ինչ-որ բան եղել։ Այս պահին զգացողություններս ուղակի չգիտեմ, թե ուր են թռել։ Մեր հյուրը ձեզ դուր չի գալիս։ Հնարավոր է ես այսօր այդքան էլ ճիշտ բաներ չզգամ։ Ինչ զայնս է խոսում։ Դե հիմա պատահում եմ։
Դուք վերադարձրեք կորցրած մտքերը, Աննի, իսկ ես խոսքը տամ Մարիամին։ Դե Մարիամ, Գախնի հյուրին խնդրել ենք նկարել ծառերի ընտանիքը եւ ինձ մոտ են նրա մատնահետքերը։ Մեր Գախնի հյուրը գեղեցիկ պարուհի է։ Պարուհի։ Մոտիկ էլ, բայց ոնց զգացել այդի չամուչում կարասքը։ Այ այսպիսի կեցվածքով, ինչպես որ նկարված է նրա ծառերի ընտանիքում, սա ինքն է։ Հոկեբանները առաջին տեստը, երբ որ անում են, իրանք ասում են նկարի ինչ որ բան։ Ու դրանով մարդու հոգեվիճակ ու իր ներքին աշխարհը կարողանում են հասկանալ։ Գտնում է պտղաբերության, սերնդային վերարտադրողականության տարիքում, կարծում եմ 23-ից 26 տարեկան է, սակայն հոգեբանական տարիքը ավելի փոքր է, 6-ից 7 տարեկանի սահմաններում։ Բարձրահասակ է, 180-ից 185 սանտիմետր։ Ոյ, մենակ ինքը ճիշտ ասաց։ Ոյ, ես 185 սանտիմետր։ Սևահեր է, որովհետև բոլոր ծառերի համեմատ նա իրեն ավելի մուգ է նկարել, վերջույթները բնականաբար հասակին համապատասխան երկար են, ունի արտահայտիչ աչքեր եւ շուրթեր։ Այսքանը։ Սերը սխալացած, ամենակարևորը երևի սերը գուշակելն է, առայժմ սխալը։ Բոլոր փորձագետները նկարագրեցին հյուրի դիմանկար այնպիսին, ինչպիսին տեսան եւ զգացին։ Նրա դիմագծերը կարծես թե նշմարվում են։ Իսկ ես գնում եմ Գախնի սենյակ զրուցելու Գախնի հյուրի հետ։ Սպասենք մյուս փուլերին։ Թե ով է այսօրվա Գախնի հյուրը, գերզգայուն փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Մեր Գախնի հյուրը գեղեցիկ պարուհի է։ Կանացի էներգետիկա է գալիս։ Օրիորդ է այդ երկը չես խառնի։ Հո, հո։ Բարետես, բացահասակ։ Մի լավի դուշից դեմք ունի։ Շատ հաջելի։ Սլաշավինք։ Քաղցին։ Մրոտ էլ։ Այսքանը։ Արջևում ամենահետաքրքիրն է։ Հեսա մոսայի մասկեն տրեն։ Ինչ կարող է պատմել ինքնանկարը հոգեբանին Գախնի հյուրի մասին։ Սեռական հատվածում կոնկրետ ունի նշում սեփական սեռի։ Նա անդադ ընդգծում է, որ ես տվյալ սեռի ներկայացուցիչ եմ։ Ես տղամարդ եմ։ Ինչի միջով է ստիպած եղել անցնել Գախնի հյուրը։ Երբեք չափսոսաս ու երբեք չմտածես, թե դու ինքդ ես սխալվել այդ աղջիկա հարցում։ Եթե աղջիկը համասերամոլ է, կները կարդալ։ Գնացել է ձեր հետ ինչ գործ ունի։ Վայ, ասեց։ Իմանանք նաև, թե ինչում կմեղադրի հյուրին սև մոգը։ Կանանց մեջ ընդհանրապես մի ռազմիրայտ, զրո։ Կանանց մեջ ինքը ոչ մի բան չի հասկանում։ Այս ամենի և ավելի իմասին քիչ հետո։ Մովսես առաջին փուլն ավարտված է, ես ձեզ նվեր ունեմ, ավելի ճիշտ ձեր իսկ դրամապանակը պիտի վերադարձնեմ Գաբրիելի խնդրանքով, խնդրում եմ, տեսեք ինչ կա մեջը։ Հիմա նայեմ, կոպեկ։ Եղան կարծիքներ ձեր արտաքին տվյալների վերաբերյալ, ինչ կասեք, համաձայն եք թե ոչ։ Կար բաներ, որ համաձայն էի, կար բաներ, որ համաձայն չէի, հոգեբան է երևի, ինքը հասակը միակ մարդն էր, որ ճիշտ գուշակեց, սակայն սերը ճիշտ չգուշակեց, երևի թե ամենակարևորը, հետո նաև գուշակեց, որ պարող եմ, պարել եմ, ուղղակի իգական սերի ներկայացուցիչի տեսքով ասեց, ինչ կապված է քաղցրավենիքի հետ, չեմ կարողանում հասկանալ, ոնց կարող է մարդ քաղցրավենիքով, ես տանը հատուկ ընդեցի նես քաղցրավենիք, որ ուներ սուր դարչինի հոտ ու հենց դա բերեցի, չգիտեմ ինչի, իսկ եթե անգամ ես չեմ օգտագործում, դա չեմ ուտում, ուղղակի ես եմ դա բերել, հնարավոր է արդեն իմանանք ով է բերել։ Իսկ ինչ եք կարծում, պիտի ուտեիք, ուտայիք նրան։ Չէ, կարծում եմ գոնե լիներ իմ սիրած քաղցրավենիքը, ըստ դրա գուշակեր, բայց ես այնպես բան եմ վերել, որ չեմ էլ փորձը երևի իր հոտն է ինձ տահաճ ուղակի։ Հա, դուք հատուկ եք այնպես արել, որ մտածեցի ուղակի։ Երկրորդ փուլում էլ ավելի շատ կլինի ինֆորմացիան, ինչ եք սպասում։ Ես սպասում եմ ավելին, տեսնենք ինչ կասեն։ Տեսնենք։ Տեսնենք։ Դուք եւս մնացեք մեզ հետ, որովհետեւ արջևում երկրորդ փուլն է։ Մենք վերադառնում ենք արջևում երկրորդ փուլն է, դուք դիտում եք 6-րդ զգայարան հերոստաշոուն։
Առաջին փուլում փորձագետներից յուրաքանչյուրը ներկայացրեց գաղտնի հյուրի արտաքինը այնպիսին, ինչպիսին տեսավ և զգաց։ Երկրորդ փուլում պատկերը բոլորովին այլ է։ Նրանք պետք է կարողանան խոսել գաղտնի հյուրի բնավորության, նախասիրությունների, հիվանդությունների, վախերի, թերությունների մասին։ Կկարողանան արդյոք մեկնաբանել նրա անցյալը, ներկան, ինչու՞ չէ նաև ապագան։ Հետաքրքիր է։ Այս փուլում ևս փորձագետները տեղում խնդրել են որևէ անձնական իր կամ կկատարեն գործողություն։ Եվ այսպես ծանոթանանք բոլոր նյութերին։ Մարիամ, գաղտնի հյուրին խնդրել ենք նկարել իրիս ընտանիքը, որը կարծես ծառերի ընտանիքի թարգմանությունը լինի։ Ինձ մոտ են նրա ձեռքով նկարված ինքնանկարը։ Ես նկարելուց լավ չեմ։ Եվ լրացրել է հոգեերկրաչափական տեստը զիգզագի վրա կանգ առնելով։ Գաբրիել։ Այն եմ հավանում ամենաշատը։ Այդ ինչ է կանում անվերջ։ Օդի բուդի հասար։ Երկրորդ փուլի համար ես խտրել էի մեր հերոսին, վերցնել այ նախկինում սաղ եղած տուղթը, մի քիչ չմրտել, որպեսզի էներգետիկան նստի այս թղթի վրա, բայց ցավոք սրտի այս թղթի վրա ոչ մի բան էլ չնստեց, քանի որ մեր գաղտնի հերոսի էներգետիկան բավականի ցածր մակարդակի է։ Իսկ ինչու եք պատառոտում դրանք։ Որովհետև ներվայնացել է, ինչի պիտի պատառոտի։ Փորձում եմ ինչ-որ մի կտոր գոնե գտնեմ վրան, շոշափելով պատառտում եմ, բայց չգիտեմ որ չեմ գտել։ Ներթայնացել։ Ինձ թվում է ի վերջո կդիմեք ձեր անդավաճան տարո քարտերին։ Հնարավոր է։ Անի, հյուրին խնդրել էի, որպեսզի օճառը թեշտով փաթաթեր և ուղարկեր ինձ, որը նա կատարել է, և փորձում եմ մոմի կաթոցքով, որը կաթացրել եմ թեշտի վրա, պարզեմ հյուրի անցյալը, ներկան և ինչպես չէ ապագան։ Դե տեսնենք։ Անի, ես կնա։ Կարեն, ինձ բաժին հասավ էլի անձնական իր, դա վերնաշապիկ, և ես կփորձեմ պարզել անցյալը, ներկան, ինչու չէ նաև ապագան։ Անի, հետաքրքրանում է, չէ՞։ Անի, ինձ հանձնել նրա թևնոցը։ Բոլոր տեսակի ուսումնասիրությունների համար դուք ունեք ընդամենը 2 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Նրանք շարունակում են մերկացնել ճշմարտությունը և բացահայտել գաղտնի հյուրի անձնական գաղտնիքները բազմահազար հեռուստադիտողի առաջ, օգտագործելով ոչ միայն դրամաբանությունը և իմացությունը, գործի դնելով 6-րդ զգայարանը, ունենալով ընդամենը 2 րոպե ժամանակ, գերզգայում փորձագետները պետք է անեն ամեն հնարավորը և անհնարինը, որպեսզի հասնեն իրականությանը։ Ձեռքի տակ ունենալով անձնական իր, տարո խաղակարտեր և անհանգստացնելով նույնիսկ հոգիներին հանդերձյալ աշխարհից, պետք է պատմեն գաղտնի հյուրի բնավորության, հիվանդությունների, նախասիրությունների, վախերի, նույնիսկ խիստ անձնական արատների մասին։ Գտնվելով երկրի վրա, նրանք պետք է դուրս գան իրականության սահմաններից և թռիչք կատարելով դեպի ապագա, պետք է բարձրաձայնեն ճշմարտությունը, ինչքան էլ որ այն դաժան լինի։ Վերջ մոգությանը և կախարդանքին, այժմ մարդը հայտվելու ձեր հերթն է, բոլորին խնդրում եմ դնել ականջակալները բացի Անից։ Նախ ասեմ, որ իսկ մոտ շատ տարօրինակ զգացողություն են արթնացել, ինչ թևնոցն իմ ձեռքում է, չեմ չափազանցնում, իրոք ես ինձ մի տեսակ պատ եմ զգում։ Ես իմ էներգիայից։ Մի կերպ կարողացա մեր հերոսին տեսնել, շատ բարետես եմ, նրա մոտ շատ հետաքրքիր բան եմ նկատել։ Տեսնենք ինչ ասում։ Կապված անձնականի հետ, ընտանիքի հետ, ծնողները կան, չկան, այսպես շատ տարօրինակ զգացողություն է ինձ մոտ, ոնց որ իրենք կան, բայց իրենք չկան։ Ծնողները իմ հետ են, միասին են ապրում։ Եթե նա նախկինում առաջ ինստումը ավելի խելացի է եղել, նա նախկինում գոնե մտածում էր, լիքը անալիզ էր անում, հետո ինչ-որ որոշումներ էր կայացնում։ Այս վերջին շրջանում մեր երիտասարդը շատ է փոխվել։ Համաձայն։ Դարձել է ավելի անմիջական, իրեն թվում է, թե ինքը ամեն ինչում ճիշտ է։ Այդքան էլ շատ չեմ փոխվել։ Ինքը շտապում է իր որոշումները կայացնել, հենց այդ իսկ պատճառով նրա մոտ անձնականը շատ խախուտ է։ Ես ինչ-որ աղջիկներ եմ տեսնում։ Դե բնականաբար եղել են աղջիկներ, ոնց կարող է չլինել։ Մեկը, որ արդեն եղել է նրա կյանքում, մի գուցե սիրուն, բայց ոչ այդքան կանացի, չկա արդեն։ Մեկ ուրիշը կհայտնվի,
եթե չի հայտնվել, հետաքրքիր այս բանը։ Ես չգիտեմ, այդ աղջիկան էլ տեսա շատ հետաքրքիր, սիրունիկ աղջիկ է, բաց գույնի մազերով, ծորնամաշկ, այդպես հետաքրքիր օվալ ունի, նուրբիկ, ենթադրվում է իրենց մոտ խորը կապ առաջանա։ Չի դամատում, բակ, արդեն ավատում, լորջ արդեն ավատում։ Բայց ինչն է հետարքին, ես ապագային մեր երիտասարդին չգիտեմ ինչու տեսնում եմ մենակ, ու անթատ ինչ-որ կապերի շարաններ։ Ես իրեն տեսա ինչ-որ եսպես կլորիկ բազմոցեր սպիտակ, հա, ինչ-որ թե դրա վրա են նստած այդ իմ տեսած այդ հրեշտակի հետ, որտև մազերը հիշեցնում են հրեշտակի։ Սպիտակ բազմոց։ Եվ մի ուրիշ բան եմ տեսել, մութ, ավելի վաղ շրջանն է դա վերաբերվում, մթության մեջ նա քայլում է, ինչ-որ չեմ հասկանում, ինչ-որ դեպք է հետը կատարվում, ոչ լավ բան, ոչ լավ բան։ Դա իհարկե արդեն անցել է։ Վատ բաներ շատ են եղել իմ կյանքում, բայց կոնկրետ ինչ-որ մթության հետ կապված բան չի եղել։ Մեր երիտասարդը ունի իհարկե պաշտպան հրեշտակներ, նրան ակնկալում են շատ մեծ-մեծ գումարներ, ընդ որում իր մթության շնորհիվ։ Այդ կիսվելու պահը ապա, դի անպայման կասես։ Նա իր ամբողջ կյանքում կհամատեղի 4-2 գործունեություն, ու այդ ամեն մի գործունեությունը իր հերթին ոնց որ ունենա զուգահեռականներ։ Ուրիշ բան չունեմ ասելու։ Շատ բաների հետ համամիտում, շատ բաներ էլ չեմ բարձրաձայնում։ Սպիտակ բազմոց, սպիտակ։ Անի Գրիգորյան։ Ես օրինակ շատ կարևոր մի բան գիտեմ Մոսոյի մասին, որ ինձ թվում էր, պետք է այս հաղորդման ընթացքում դրա մասին խոսային։ Ես հիմա չեմ բարձրաձայնի, եթե միջև հաղորդման վերջ չբարձրաձայնեն, հետո ես ձեզ կասեմ։ Կարամ ասեմ, որ այս տղան ինքը շատ լավ ընտանիքի տղա է, շատ լավ դաստիարակություն է ստացել։ Շնորհակալություն։ Ինքը նաև սիրված ու հարգված է իր ընկերների, շրջապատի նկատմամբ։ Նաև իրան տեսնում եմ զինվորական համազգեստով, ոչ թե ասում եմ, թե ինքը ներգապային զինվոր է, այլ որ ինքը իր պարտքն է կատարել հայրենի, հայոց բանակում։ Առայժմ ոչ։ Այդ զինվորականը գիտես ինչի է տեսնում։ Գեներալի աղջիկա սերիալի մեջ, երևի ինձ ա թվում, երևի տենտերը։ Այս տղայի միակ թերությունը իր կյանքում որ եղել է, ու մեծ թերություն եմ տեսնում, շոկային ստրես, այդ կապված է եղել սիրած աղջիկա հետ։ Ավելի ես չեմ կարա չհավատամ։ Ու ես իրան կարամ ասեմ, որ երբեք չափսոսաս ու երբեք չմտածես, թե դու ինքդ ես սխալվել այդ աղջիկա հարցում, որովհետև ես քո սխալը այստեղ չեմ տեսնում։ Այդ աղջիկը, այն աղջիկը չի եղել, որը ձեր կողքին պետք է լիներ։ Այն աղջիկը ասելով, եթե աղջիկը համասեռամոլ է, կներ է կարդալ, հնապել է ձեր հետ ինչ գործ ունի։ Հիմա կոմենտ չեմ անում, որ անգլիս կնի քիչ չտենեն գլուխը ջարդի։ Շատ ապրեք, որ ունեք այդ թասիբը, այդ տղամարդկությունը, որ դուք ձեզ շատ յուրահատուկ, սենց թասիբով, ճիգարով տղամարդ եք պատկերացնում։ Իրոքից շատ ապրեք, իսկ դեմ մանր բաների հետևից մինգեք։ Ես ինձ օրենք եմ վերապահում ու ես հարցը բարձրաձայնում եմ, ու ուզում եմ նաև սրանով բոլորը իմանան, որ եթե աղջիկները ինչ-որ վատ արարք են անում, մեղքը չպարտեն տղայի վրա, թե տղան լավը չէր, չհասկացան։ Ես ինձ պատահնա, որ ձեն չենք անում։ Այս թող մի անգամից իրանք ասեն, որ իրանք կեղտ են ու տղայի անվանն էլ դիդ են թողել։ Հանրապես ես ում հետ բաժանվում եմ, հենց եմ բաժանվում, որ չմեղադրենք մեկս մյուսին։ Մենք ամեն ինչ գիտենք, բայց նենց չի, որ պետք է խոսենք դրա մասին։ Նենց չի, որ ամեն ինչ գիտենք, վաղ։ Դե, մոտավորապես ամեն ինչ գիտենք։ Ես օրինակ խնդրեի, որ այս պահով մեզանից դաժե միմիկա չտան եթեր։ Իրա կյանքում եղել է այնպիսի մի արդարոց դեպք, որ չգիտեմ, ես իրա հասակագիցներից մեկն է, թե ընկերներից մեկը, որ հոսանքահարվել է, ու ինքը մինչև առ այսօր շատ վախենում է հոսանքից։ Վայ ասեց։ Ես կով է այդ հոսանքահարված։ Աղբերը, դիժես, գետ էի սպասում։ Աղբերս փոքր ժամանակում կողքս ոսանք արվելա, դինկական մահա տարել։ Ոգ, ոտոր ես արդեն սկսում եմ հավատալ ես ամեն։ Ես չեմ հավատում, էլի չեմ հավատում։ Հավատա ընկեր, այդ ես պասում է այդ ոսանք արվելը, որ պետք ասեմ։
Հուզվեցի։ Նաև տեսնում եմ, որ հյուրը տարբեր տեսակի կանանց հետ սեռական կապի մեջ է մտնում հաճախ, եւ նաև ինքը ունի շատ մեծ խնդիր, որի մասին եթերով չեմ բարձրաձայնել։ Իսկ առանց ինքը բարձրաձայնի, հա՞։ Ասեց, վա, գետեր, եթե ես ուզում իմանայի։ Շատ մեծ խնդիր, եթերով չեմ բարձրաձայնի։ Չէ, այ այդ հոսանքը հարվել է, հետի այդ հոսանքը հարվելն է։ Իսկ ո՞նը։ Երևի մոսոն հենց հիմա է տպատում։ Այդ հոսանքը հարվել է, որ ասեց։ Իմ ընտանիքի անդամներն ու իմ ամենամոտ ընկերները գիտեն դրա մասին, որ եղբորս հոսանքը խփել է իմ աչքի առաջ, կլինիկական մահատարել փոքր տարիքում, եւ այդ օրվանից թե ես, թե ինքը հոսանքից աշխատում ենք, ինչքան կարող ենք հեռու մնալ։ Ես հիշեցի։ Հիշեցի։ Ես արդեն հավատում ես։ Արդեն հավատում եմ։ Ես հիշեցի դու ինչի մասին ես խոսում։ Այո, հենց դրա մասին եմ խոսում։ Գաբրիել։ Դե Գաբրիել։ Ni dini kashmar. Smartnu shat en govum. Ayn kyanke vor ink hima vayelum a yev portsuma apel aveli shat yerevi te astma mayramutits heto, to ist ink gisherayin chchchiki nmana. Na, ayt chishta. Vampir tipes chchchika. Gisherayin kyan, gisherayin akumner, inch vor aghchikner yev ayl yev ayl. Ay vor yeritasar tvan ayt amen imech chka. Gisherayin kyan yev ayl en yev ayl. Shat taganer. Չէ, շատ-շատ շատ-շատ տղաներ կան, որոնք դրանց մեջ չկան։ Մի շատ հետաքրքիր բան կա, ես պրոստուզում մասկանամ ձերքերից ինչ-որ էներգիայի հոսք կա դեպի դուրս։ Ա ձերքերից։ У меня такое ощущение, что этого человека распяли. Потому что у него что-то с руками, что не могу понять. Ունեմ սպիեր ձերքերից վրա, բավականին շատ։ Ստեղ ունեմ սպի։ Դե տարբեր վիճաբանություններից կամ ոչ գիտեմ։ Ներքին հոգեկան աշխարհը սաստիկ ու ալիկոսված վիճակ է, սաղ տակն ու վրա շիլա շփոթ սարկած ու այդ ամեն ինչի մեջ մեղավոր տաքսի դա ես ցեսնա։ Կին հասկացած ուննամ։ Կին։ Ինձ թվում է, որ դուք կանանց մեջ ընդհանրապես не разбираете։ Գլուխ չեք անում։ Այո։ Հնարավոր է ինչ չէ։ Զրո։ Անանց մեջ ինքը ոչ մի բան չի ասում։ Այս դուրս է մոնտաժն է ծածկած։ Ինձ էլ է տես տվում։ Փորձում եք կյանքի դասը ինչ-որ քաղեք, բայց հələ որ վիճը ժամանակը չի եկել հասել։ Ընտանիք հասկացողությունը, ամուսնություն եւ այլ տամ սաս բաներ դա ձեր մոտ ամենավերջի տեղում է։ Չեմ էլ պատրաստվում։ Ճիշտ է։ Ես դուք հələ որ չեք էլ պատրաստում, ինչ որ որևիցե բան ձեր կյանքում գլոբալ փոխի։ Իգուցե դա ճիշտ է։ Չեմ գտնում, որ իմ այն բանը, որ արժի ստեղծել ընտանիք։ Հետո չկա հավանական տեխնացու երևի դրանից։ Տվյալ պահին շատ է փոխվել մոսոն։ Ին մոսոն չի։ Տել մի սուտ բաներ խոսեմ։ Չէ լուր։ Ճազեմ, իմ համար մի քիչ շատ սկսի անհետաքրքիր կերպ ասեցակ։ Որովհետև չեք կարող բացահայտել շատ երևի դրա համար։ Կամ եթե անհետաքրքիրը անձնական ոչ մի բան չունենք այս մարդու դեմ։ Ուղղակի լսեցինք առաջի երկու կանայք ինչ ոգևորվածությամբ են խոսում այդ նույն մարդու մասին, ինքը ինչ ձևա խոսում։ Դե այս մարդը ված կողմ է։ Ժամանակ նայում ենք։ Միշտ ճիշտ է եղել։ Մեր գլխավոր հերոսը անընդհատ ինչ-որ շտապում է։ Ուրա շտապում, չի շտապում։ Ունեմ հասկանում։ Անգամ խոսելու մեջ շարժու ձևի մեջ կա այդպես բան։ Այսքան է երևի։ Չկա շատ նա խոսալու։ Եթե ճիշտ է խոսանք, ես ամեն ինչ չեմ։ Զրո։ Մարտը եկա, կա բայց զրո։ Եթե երեսում ու ինչ-որ հարցեր կան, միգուցե տենց։ Հիմա կարամ հարցնամ։ Ես չգիտեմ իր այդ ինչա կատարվում, միգուցե հետո երրորդ փուլի մեջ ավելի արարես իրար տեսնենք, ես կարողանամ ինչ-որ բան հասկանամ, բայց ցենց ես կարող եմ ասեմ, նման բան լինում է մարդկանց մոտ, ու մոտ կա էներգետիկ դաշտի վնասում։ Ավելի հեշտ ասած թուղթ ու գիր անես, կա ինչ-որ նման բաներ։ Մի հատ հարցն եմ ես Գաբրիելին։ Հյուրը ձեզ հարց ունի։ Այո։ Կարող եք ասել ընտանիքի անդամները, քույր, եղբայր, ոչ մեկ չխոսած դրա մասին։ Մեր հյուրի ընտանիքի անդամները քանիսն են։ Քույր, եղբայր։ Ունեմ, չունեմ։ Ինձ թվում է սենց իր հետ միասին 5 հոգի։ Համաձայն։
ճիշտ է։ Հա, ընդհանուր 5 հոգի ենք, ճիշտ է։ Երեխաներն են 5-ը, թե ողջ ընտանիքը։ Նո, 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 նո։ Երեխաները ինձ ինձ է թվում, որ իրանք երեխա տարբերակով պետք է որ 3-ը լինեն։ 3 երեխա։ Մայրիկ, հայրիկ, եղավ 5։ Հհհ։ Я պետ դուշ չուստույ, պես նասկոպ է տսատվեց։ Իսկ երեխաները ինչ սերի են։ Մեկը հաստատ որ աղջիկ։ Քուրս, 3 տարեկան։ Ուրեմն մյուսը տղա։ Երևի համ։ 2 տղա մի աղջիկ։ Он как бы средний среди них. Չէ, մեծն եմ ես։ Փոքր չէ, ոչ մեծ, ես չափսերով եմ ասում մեծ։ Հաճապերի։ Եղբայրս ավելի մեծ այրավում, բայց ես եմ մեծը։ Եվ մյուս հարցը եւս։ Հա, ունեմ հարց։ Մենք հարցեր չունենք։ Օկեյ։ Ջղայնացածա յուրը, տեսա՞, մենք հարցեր չունենք։ Չտանջենք գափելին։ Մարիամ։ Մարիամը հոկեբանն է։ Ուզում եմ փոքրիկ ուղում անեմ առաջին փուլին իմ խոսքի մեջ։ Այդ եթե քիրայինց ինքը։ Ես ասեցի՝ «Պարուհի», այսինքն ես համոզված էի, որ գախնի հյուրը իգական սերի ներկայացուցիչ է։ Բայց ինչև որ երկրորդ փուլի համար ինձ մոտ չբերեցին այս երկու թեստերը։ Ոստի եւ շտկումը կատարված է, անցնենք առաջ։ Ես ավելի շատ հակված եմ հոկեբանի հասածներին։ Լուրջ։ Ծառերի ընտանիքի մեջ նա իրեն նկարել է հայրիկի եւ մայրիկի մեջտեղում։ Ինչպես եմ ես հասկանում, որ դրանք հայրիկն ու մայրիկն են, որտեւ նույն հաջորդականությամբ նա այստեղ է նկարել հայրիկին եւ մայրիկին։ Ֆիլմ ծառը նկարած է։ Լինելով ծնողների մեջտեղում կանգնած, այս ընտանիքի յուրաքանչյուր անդամ ունի իր ուրույն տեղը։ Տեսեք, ինչպես նա գեղեցիկ ուրվագծել է։ Եվ յուրաքանչյուր ծառի կողքին, բացի իրենից, նկարել է փոքրիկ խոտածածկ, որը նշանակում է այս ընտանիքում յուրաքանչյուր անդամ ունի իր անկյունը, ունի իր, այսպես ասած, ապրելակերպը եւ նրանք շատ հաճախ ուղղակիորեն կամ իրար չեն հասկանում կամ չեն համագործակցում կամ ընդհանուր սեղանի շուրջ շատ քիչ են քննարկումներ կատարում։ Երևի թե կա տենց բան։ Գախնի հյուրը որպես այդպեսին առանձնացած է այս ընտանիքից, անզեն աչքով դա երևում է։ Կարելի ասել հա, կարելի ասել չէ։ Դա երևում է նաև այստեղ։ Երբ որ նա նկարել է քույրիկին եւ եղբորը, նա գրել է եղբայրս եւ քույրս։ Ս վերջածանցով։ Իսկ հայրիկին եւ մայրիկին ուղղակի գրել է մամա, պապա։ Համամիտ եմ հոկեբանի հետ, ես որտով հոկեբանի կողնակից եմ։ Ես էլ համամիտ չեմ հոկեբանի հետ, որովհետեւ ասում եմ խնդիր եմ տեսնում։ Իսկ ընտանիքում կարող է խնդիրներ կան, բայց միմյանց մեջ չեն։ Խնդիրը ինչու՞ն է կայանում։ Տեսեք, ծառի վրա նկարված է երկու ելուստանման փչակներ, որը կա նաև հայրական կողմի մոտ։ Երբ է այս տարիքի տղան կամ տղամարդը նկարում փչակ ծառի վրա եւ առ հասարակ փչակը ծառի բնի վրա, դրանք մարմնական տրավմաներն են։ Տրավմաները նաեւ ներսում։ Ինքնանկարի մեջ սրտի հատվածում նա փոքրիկ գրպանիկի նման նույն տրավման է մեզ մատնանշում։ Սա հարվածներն են հետեւյալ կողմից. ծնողների միջև առկա կոնֆլիկտին երեխայի ականատես լինելը։ Երեխան կարող է ականատեսը եղել ծնողների սեռական հարաբերությունների շատ անզգուշորեն։ Որը որ բավականին վտանգավոր է եւ պետք է այս առումով լինել զգուշ եւ շատ վերլուծել։ Ճուղերը արմատներում բավականին հաստ են, ինչը արդեն նշանակում է, որ նրա ուշ սոցիալիզացիայի ժամանակ արկային հակառակ սեռի հետ կապված երկու շատ վատ վերջաբան ունեցող հարաբերություններ, որովհետեւ երկուսի մոտ էլ ի վերջո ճուղերը հաստանում են եւ տարածվում։ Իսկ նա գտնվում է սերնդային վերարտադրողականության տարիքում։ Ոստի եւ հակառակ սեռի հետ հարաբերությունները մեր գախնի հյուրի մոտ կարգավորելու ժամանակն է։ Ես Այստեղ ծառի արմատներն են բավականին լավը, որը որ նրա հայրիկին եմ ուզում խոսքս ուղեմ, որ սրանք հուսադրող են, որ եթե նույնիսկ տղան այս տարիքում իրեն առանձնացրել է կամ միայնակ է ապրում կամ ուղղակի տանիքից անընդհատ դուրս է գտնվում, միևնույն է նա արմատներով կպատը մնում իր իսկ ընտանիքին։ Ճիշտ է։ Ինքնանկարի մեջ կա ֆիքսվածություն սեփական սեռի հանդեպ։ Ոնց եմ ինձ նկարել։ Կա տարիք, որ եթե դեռես անձ ամուսնացած չէ, ուրեմն նա ֆիքսված է մնում սեփական սեռի վրա։ Մենք բան չենք կարող խոսանք, Վահագ ջան։ Սեռական հատվածում կոնկրետ ունի նշում սեփական սեռի։
Այսինքն սա ֆիքսվածություն է սեփական սեռի տվյալ ներկայացուցիչը լինելու, որն անդադ ընդգծում է, որ ես տվյալ սեռի ներկայացուցիչ եմ։ Ես տղամարդ եմ։ Դա հասնաշկովը լերվում եմ կարծիքով պետք չի անդադ կրկնել։ Բայց ամենակարևորը այն է, որ նա այստեղ թաքցնում է իր ձեռքերը, այսինքն շատ հարաբերություններ նա ոչ վերջ չի անկեղծանում, ոչ վերջ չի բացում, որտեղ շատ հաճախ դրան կարող են դուրս գալ հենց իր դեմ։ Ճիշտ ասում, որ չի բացվում։ Փակ մարդը։ Մարդուն ճանաչում են այնքան, ինչքան ինքնա թույլ տալիս, որ իրան ճանաչեն, ես էլ ես չի, որ բոլորի հետ միշտ անկեղծանում եմ ոչ վերջ։ Այսքանը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ հարց օրինակ դաջվածների հետ կապված կամ բան կա։ Մարիամ, մենք ունենք հարցեր, խնդրեմ։ Եթե քիրա Մարիամին հարցնել, ինչ որ սպիեր կամ դաջվածքներ նմանատիպ բաներ կա, արկա է։ Արդյոք նկատում եք սպիեր կամ դաջվածքներ մեր հյուրի մոտ։ Ինքնանկարի մոտ, գրպանի հատվածում, ոտքի վրա եւ ծառի բնի տրավմաների շրջանում, որոնք որ մի քանիսն են նույնիսկ 3-ը կամ 4-ը։ Ո՞վ ճիշտ ասում։ Սիրտս տպտպա։ Սրտի եւ ոտքի վրա, ես այդտեղ ունեմ դաջվածքներ սրտից եւ ոտքից վրա։ Ես վերջին խոսքը կուզեի ասել, նաեւ ինչու է ես կարծում իգականացված կերպարը, ես կարծում եմ այսքան գեղեցիկ կերպարը կարող է միայն բարձր իգականություն ունեցող տղամարդը ներկայացնել։ Ես կարծում եմ, որ նրա մեջ զգայուն նրբազգաց կետերը շատ ավելի են, քան այն չոր կետերը, որոնք հաճախ բնորոշ են տղամարդկանց այս տարի։ Այսքանը։ Մարիամը շատ ճիշտ բաներ ասաց։ Եվ վերջապես Կարեն։ Սկզբյոգի վրա էքստրասենսից ավելի շատ ապովակ դառնա էքստրասենս։ Օկեյ։ Մեր հյուրը որոշակի խնդիրներ է ունեցել փոքր ժամանակ հասարակության հետ կամ իր սերի ներկայացիչների հետ։ Շատ նման բաներ չի եղել։ Փակված է եղել, այսպես ասած, շրջապատի մեջ լավ ներգրավված չի եղել։ Շատ փոքր ժամանակվանից ունեմ ընկերներ, միջև հիմա էլ կան նրանք։ Հետո տեսնում եմ իրեն հայելու արջև կանգնած, չգիտեմ, մի քիչ ինքնասիրահարված մարդ կերպարը ինձ համար համար։ Մեկ ուրիշ բան ասում, մեկ ուրիշ։ Երբ որ ինքը զգացել է, որ հասարակությունը իրեն այնպես չի ընդունում, ոչ որ ինքը կա անտադ ինքը ուզեցել է պարզի, արդյոք խնդիր իր մեջ է, թե դրսում այդ կերպարը իր մեջ ձևավորվել է։ Միգուցե ճիշտ է, միգուցե սխալ է, բայց ինձ թվում է, ես այս ամեն ինչի մեջ ոչ մի լուրջ բան չտեսա։ Ես իր կողքը ավելի շուտ տեսնում եմ ամուսնացած կանաց։ Լավ է։ Կմի տեսակ խնամք է զգում այդտեղից, որ իր կողքը շատ հնարավոր է, որ կա ամուսնացած կին, որովհետև այս կողքը վրա է զգում կանացի էներգիա։ Ամուսնացած կնոջ հետ, եթե հիմա օրինակ եմ ամուսնացածի մասին հարաբերություններ ունենար, ես չէր որ գալու էր մեզ պատմեր։ Եթե պատմեր, ես ինձ չեմ գնա պետք է ասեմ։ Պետք է կան պատմեն, որ ինչ-որ մեկի բան։ Այս կողքը վրա է զգում կանացի էներգիա։ Բայց ամուսնացած կին։ Հավանաբար ամուսնացած, որ նույնիսկ այս կոդին կարա կինը քանդասլի։ Ինքը մի տեսակ ամուսնացած կանանց հետ հանգիստ է։ Հանգիստ։ Տեսակ ապահով է զգում իրեն, որ իրեն այդ սիրված էլի, ու ինքը իրեն пассив է զգում։ Նա աճա։ Դա։ Համաձայն։ Այո։ Կոդին քանդել է ամուսնացած կին, նրա վրայից քանդել է ու հանել է կոդին եւ վերել է ստեղ։ Եղել է նման դեպք այս գոտու հետ կապված, չեմ ասում այս պահին։ Չէ, ես չի գործունեմ ամուսնացած կանանց հետ։ Բարձրաձայն ենք, որտեղ շատ բան գիտենք ու պետք չի ինձ թվում։ Ասում շատ բան գիտես, քիչ խոսա։ Լեկանում այդ գոտին ինձ աղջիկան է վիրել, որ ճիշտ ասեմ։ Բայց մի տեսակ բան եմ զգում, որ իրենից անտատ տալ են, իրեն օգտագործում են։ Այսինքն կա իր մեջ այնպիսի որակ, որ շատ կանանց դուր է գալիս։ Ներքին անհանգստացնող վախեր կան։ Գուցե դա այն վախն է լինել օգտագործված ամուսնացած կանանց կողմից։ Շատ հնարավոր է։ Չեմ ասի, ես դուրս ես որոշեցի, որ սիրո մասին իր անցյալի ու ներկայի մասին ես ոչ մի բան չեմ ասի, ոչ մի միկաներ կտամ։ Իսկ դու մտա ամեն ինչ տարբերակն է մեր կողմից։ Չես ու։ Հիմա ինքը ոնց որ շատերի համար գեղեցիկ տիկնիկ ուղակի։ Stop baby։ Ինքը պետք է սրտով կպնի մեկին, որ այդ ամեն ինչը ընտանիք լինի, որովհետև ապագայում ինքը պետք է աղջիկ ունենա։ Ու աղջիկ երեխայի նկատի ունեմ, որ իր կյանքը կհեղափոխի շատ բաներ կտա իրեն։ Հնարավոր է քրոջը ստացնում, հնարավոր է ապագայում աղջիկ երեխա ունենամ։ Այսքան։ Շնորհակալություն, Կարեն։ Դե ի՞նչ, երկրորդ փուլը եւս ավարտված է, այն շատ հետաքրքիր է ու սպասումներով լի։ Իսկ ես գնում եմ գախտի սենյակ ամփոփելու երկրորդ փուլը։
դեռ ունենք երրորդ փուլ, բարի սպասենք։ Սպասենք։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին Մովսես Երեմյանի կյանքը։ Գործի դնելով գերզգայուն ունակությունները նրանք սողոսկեցին անցյալ։ Իր կյանքում եղել է այնպիսի մի արդարոց թե, որ չգիտեմ, ես իր հասակակիցներից մեկն է, թե ընկերներից մեկը, որ հոսանքահարվել է, ու ինքը մինչև առայսօր շատ վախենում է հոսանքից։ Դիժես, դու գետեի սպասում։ Ապրեցին ներկայով։ Ինքը մի տեսակ ամուսնացած կանանց հետ հանգիստ է։ Հանգիստ։ Ինքը ապահով է զգում իրեն, որ իրեն այդ սիրված էլի, ու ինքը իրեն պասիվ է զգում։ Նա, աճա։ Դանալետա։ Եվ տեղափոխվեցին ապագա։ Նրան ակնկալվի շատ մեծ-մեծ գումարներ, որ իր հանգստության շնորհիվ։ Այդ կիսվելու պահը ապեր։ Ընդիանում պայման կասեց։ Առջևում ամենապատասխանատու և եզրափակիչ փուլն է։ Փորձագետները պետք է 10 լուսանկարից ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին բացահայտել ողջ հաղորդման ընթացքում։ Մովսես երկրորդ փուլը ևս ավարտված է, ինչ տպավորություններ ունեք։ Ասեմ, որ զարմացած եմ շատ, ինչ կապված է հոսանքահարության հետ, որ ասվեց։ Փոքր տարիքում եղբորս իմ աչքի դիմաց հոսանքը խփել է, կլինիկական մահ տարել, հոսանքից հետո ինձ մինչև հիմա վախում եմ, չգիտեմ, հիմնականում ճիշտ բաներ էր ասված, ու իրոք զարմանալի է, թե ոնց են իմանում։ Եվ դուք տեղում հարց տվեցիք Գաբրիելին ձեր ընտանիքի անդամների հետ կապված, արդյոք ճիշտ էր։ Ճիշտ էր։ Ճիշտ էր։ Նշվեց նախկին ընկերուհու մասին, ով համասեռամոլ է։ Նախկին ընկերուհիներ շատ եմ ունեցել, հնարավոր է, որ ինչ-որ մեկը հիմա դարել է համասեռամոլ, բայց ձեր ընթացքում եղած ընթացքում ոչ ոք համասեռամոլ չի եղել, չգիտեմ, չեմ ճանաչում նման մարդ, որ իր ընկերությունը մարել ու ինքը համասեռամոլ է, բայց հետաքրքիր վերսիա էր, չգիտեմ, ինչի հետ էր կապված դա։ Ամուսնացած կանանց հետ կապ ունեք։ Կապ ասելով ինչ նկատի ունեք։ Օրինակ, որ նա կարող է ձեր գոտին արցակած լինի։ Չեմ հիշում, իրոք չեմ հիշում։ Իսկ ինչու եք ժպտում։ Որ չեմ հիշում, դրա համար պետք է որ հիշեի, որ եղածած լիներ։ Այս պահին ձեր սիրտը զբաղված է։ Չգիտեմ, սիրտը զբաղված է, թե ազատ, երևի թե զբաղված է, սենց ասեմ։ Պաստորեն ուղեցիք։ Պաստորեն, ուղեցի ուզեցեց ես ճիշտ ասեմ երևի, վերջում, հետ երևի։ Ամեն դեպքում անկեղծությունը լավ բան է եւ կարծում եմ, որ մեր տաղավարում իշխում է անկեղծությունը։ Մնացեք մեզ հետ, առջևում երրորդ եզրափակիչ եւ շատ կարեւոր փուլն է։ Վերջապես մոտեցանք երրորդ ամենավորոշիչ եւ վերջին փուլին։ Այս փուլում վերջապես կիմանանք, թե ով էր այսօրվա գաղտնի հյուրը, բայց մինչ այդ մեր փորձագետները ևս մեկ փորձություն պիտի անցնեն։ Ձեր առջև դրված են ծրարներ, որտեղ կան 10 լուսանկարներ։ Ցույց տվեք, խնդրեմ, այն մարդու լուսանկարը, ում մասին խոսում էիք ողջ հաղորդման ընթացքում։ Այդ ամենի համար ես տալիս եմ ձեզ 1 րոպե ժամանակ։ Ժամանակն է իմանալու ձեր ընտրության մասին, Մարիամ, սկսենք ձեզնից։ 10 ներկայացված լուսանկարներից ընտրել եմ ամենամանկական դեմքի արտահայտությամբ լուսանկարը։ Մանուկ ընկեր։ Մանուկ։ Ես կարծում եմ, որ դա դերասան Մովսես Երեմյանն է։ Հո, բրավո, 1։ Ես տեսար հակված էի, հենց հոգեբանի ասաց։ Գաբրիել։ Չի գուշակելու։ Դեք մերի այս անգամ ինչ-որ տարօրինակ բան է կատարվել։ Ես էլ եմ նկատել, որ տարօրինակ բան է կատարվել Գաբրիելի հետ, որովհետև իրականում չակերտավոր երկրպագում էի Գաբրիելի աշխատանքը։ Բավականին երկար մտածումներից ու զգացումներից հետո ես կանգնացեցի իմ ընտրանը։ Տեսնեք Սպարտակի վրա։ Ես գիտեի, որ այսօր ինչ-որ բան հետը կատարվում է ինքն էլ համաձայն։ Անի Գրիգորյան։ Անի, անի։ Իմ պատկերացմամբ մոկ աչքեր, մոկ մազեր, բարձրահասակ, գեղեցիկ արտաքին եւ մնացած բաները էլ չթվեմ։ Գուշակի։ Ես ընտրել եմ Մովսես Երեմյան։
Բրավո։ Հույսերը արդարացան։ Ես գիտեի, որ ինքը միանշանակ կասի։ Կարեն։ Կարեն այսօր շատ բացի։ Տիգրան Մակարյան։ Տիգրան Մակարյանը իմ ընկերն է, միջալոց։ Ես երևի ընկերական շփումն եմ խաբեց, գիտես։ Եվանի։ Ընտրել եմ Սպարտակ Պատվականյան։ Այն սերիալի մեջ տղեն է։ Ապրես։ Երկու հոգի ճիշտ գուշակեց։ Ընտրությունը կատարված է։ Շատ հետաքրքիր է իմանալ, թե մեր փորձագետներից ով է սխալվել և ով ոչ։ Դրա համար սիրով խնդրում եմ հյուրին լքել գաղտնի սենյակը և գալ տաղավար։ Մեր բավականին հետաքրքրասեր հյուրն արդեն այստեղ է, ում սիրով հրավիրում եմ տաղավար։ Մովսես Երեմյան։ Բարև ձեզ։ Կապելը ասաց, որ էներգետիկայի դաշտի հետ կապված պրոբլեմներ կա ինչ-որ։ Դա, ամենասկզբից զգում էի, որ մարդը զրո է, զրո։ Պրոստո չէի կարողան մասկանել, դա իրակյանքի ուղինա զրոյական, թե ինքն է զրոյական։ Պարզմա հետևյալը, զրոն իրա էներգետիկ դաշտն է, իսկ նման մարդում վերլուծել, հասկանալ և զգալ հնարավոր չէ։ Ուզում եմ ասեմ, որ ապշած եմ ձեր ասած հոսանքի հետ կապված հոսանքահարությունից, փոքր տարիքում եղբորս է հոսանքը խփել, կլինիկական մահ տարել, այդ օրվանից ես և ինքը ամեն հանդիպած դեպքում աշխատում ենք հեռու մնալ հոսանքից։ Երբ էքստրասենսը տեսնում է այն, ինչ պետք է, մենք սկսում ենք մեր տեսածը վերլուծել և բացահայտել։ Ձեր հետ կապված ասեմ, որ երևի միայն նրանից, որ առաջի փուլում սխալվեցիք սեռը, մնացած ամբողջը ճիշտ էր։ Պարային երրորդ դիրքով եք կանգնած։ Ծառերի ընտանիքում նրա դերը պատկերված ծառի տեսքով, ամեն ինչ պատմեց նրա մասին, պետք է լինել անկեղծ հոգեբանության մեջ։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։ Հինգի ձեռի տակով անցնի, մաքուր տանենք տուն, ասույն։ Հինգի ձեռի տակով անցնի, մաքուր տանում ենք, գրիչ, պլով, սոմրից անենք։ Բնության և տեխնիկայի զարգացման դարում, երբ կարծես ամեն ինչ հասկանալի է, բնությունը կարողանում է թաքցնել իր առեղծվածային կողմերը, սակայն կան փորձագետներ, ովքեր կարողանում են վերծանել ինֆորմացիան։ 6-րդ գայարանը կրկին գործի կդնենք հաջորդ շաբաթ։ Այ վերջ։ Ո՞նց ես դու։ Լավ։ Լավ։ Կարող ես մոտենալ Արադին։ Շնորհակալություն բոլորիդ, շատ։ Հանանապես։ Մերսի անի, դուք էլ խոստացել եք առանձին իրան։ Հա։ Եթե հանանապես։